Սկսեմ մի քանի բառով ներկայացնել, թե այսօր ինչ ենք անելու, հա։ Այս երկրորդ էկրանն անջատեմ, որովհետև ինձ խանգարում է։ Ուրեմն, ովքեր նախ սկսեմ նրանք, թե լսում են, տեսնում են, ինչ որ մի կերպ արձագանքեք, չաթում գոնե 1-2 հոգի գրեք, որ ինչ վիճակում է։ Всё, Դիանան, էլի, օքեյ, թույնա։ Значит, դուք Շատ Լավ, ուրեմն ինչից պետք է սկսենք։ Պետք է սկսենք նրանից, որ ես փորձելու եմ ներկայացնել, թե ինչ է իրենից ներկայացնում ընդհանրապես տրիգերները, հա։ Եվ որպեսզի դա կարողանանք անել, ես ինչ կանեմ։ Ես հիմա կմիացնեմ իմ դեսկտոպը և կփորձենք միանգամից ճիշտ ինչի շտապում իմ դեսկտոպը միանա։ Ինչևիցե, լավ, այս համակարգերի պատենն է, որ ինքը տեխնիկական լուծումներ է, ու զուտ է տեխնիկականի պատճառով ես պրեզենտացիան միացնեմ, չա։ Ուզում եք, չէ՞։ Անկեղծ ասած, ես անցկեսից եթերում եմ ու նայում եմ, որ դեռևս քիչ թվով մարդիկ են online, դրա համար անթադ հույս ունեի, որ կշատանան, կավելանան։ Դրա համար փորձեցի մաքսիմում, որպես կաղկցեմ գոնե մի 15 րոպե, բայց այլևս իմաց չկա սպասելու, դրա համար միան անցնել բուն պրեզենտացիային և բուն մեր նյութին, հա, այսօրվա նյութին։ Իմ կարծիքով բոլորը, ովքեր եկել են, իրանց համար շատ հետաքրքիր է լինելու, որովհետև ըստ էության ինքը մարքեթինգի ու դիջիթալ մարքեթինգի, ասենց ասած, ամենակլուչևոր գործոններից մեկն է տրիգերները։ Եվ ես ուզում եմ մինչև տրիգերներին անցնելը մի տեսանյութ միասին նայենք։ Հասկանում եմ, ձեր մոտ չի բացում տեսանյութը։ Արձագանք եք էլ հատկանում, ձեզ մոտ տեսանք է բացումատ, հա, ուրեմ իմ մոտ է կախել, ուրեմ տեսնում եք, ինչ ակարվում այս, ենց շղթայական ռեակցիա։
Լավ եք եկ։ Եկեք պալուբոմու ասեմ ինչի մասին էր խոսքը եւ գրքին հետ գանք պրեզենտացիային, հա։ Ուզում եմ խոսել տրիգերների մասին, ընդհանրապես ինչ է իրանից ներկայացնում տրիգերը։ Դասական առումով դա զենքի ձգանն է։ Տրիգեր անգլերեն բառը, որ նշանակում է զենքի ձգան եւ համապատասխանաբար ինքը աշխատում է այդ սկզբունքով, որ այդ ձգանը, այդ փոքր սարքը, փոքր մասնիկը ինքը գործի է դնում շղթայական ռեակցիայով, շղթայական ձևով գործի է դնում մեծ մեխանիզմերի աշխատանք, հա։ Մարքեթինգում, հատկապես digital մարքեթինգում տրիգերները շատ կարևոր են։ Տրիգերները շատ այնքանով են կարևոր, որ իրանք այդ փոքրիկ բաներն են, այդ փոքրիկ լուծումներն են, որոնք որ հնարավորություն են տալիս, որպեսզի շղթայական ռեակցիա սկսվի, հա։ Եվ դրա լավագույն լուծումը այն տեսահոլովակն էր, որը որ դրեցի, բայց չգնաց, այդ տեսահոլովակը ես փոքրինչ ուշ անմիջապես վեբինարից հետո այդ տեսանյութը ես կտեղադրեմ մեր Facebook-յան էջում, նաև այն մարդիկ, ովքեր որ լինելու են այս վեբինարին ակտիվ են լինելու, ընդհանրապես այս վեբինարին այցելած բոլորին կտրամադրենք վեբինարի տեսանյութը մենակ իրենց իրականում, եւ տեսանյութի ներքևում description-ում շատ լավ լուսնի ջան։ Ուրեմն այս վեբինարի տեսանյութի description-ում անպայման կլինի եւ այս հոլովակի link-ը, եւ կլինի պրեզենտացիան online ձեւով, որտեղ որ տեսանյութը կպցրած է, հա։ Եվ ինչի մասին է խոսքը։ Խոսքը նրա մասին է, որ ըստ էության տրիգերները այդ ձկաններն են, փոքրիկ ձկաններն են, չի լսվում, ընդհանրապես չի լսվում, հա։ Տաթևիկ ջան, դա ձեր ինտերնետից է, ձեր կոմպից է, որովհետև սենց ասեմ, ինքը վեբինարի համակարգով առնում, որը որ ռեսուրսը տանում Ozu-ից, դրա համար կարող է կտրտի, հա։ Ինքը առանձին համակարգով է վեբինարը լինում, հուսով եմ, որ տեխնիկական հարցը ժողով, խնդրում եմ, տեխնիկական իրականում ես հեսա երկրորդ կոմպով կողպից նայում եմ, լսում եմ ու իմ մոտ օքեյ է, նշանակում է, որ եթե չի ստացվում, ուրեմն ամենայն հավանականությամբ ձեր մոտ տեխնիկական լուծում է, հա։ Լավ, ինչևից է, տրիգերը դա այն ձկանն է, որը գործի է դնում այս ողջ process-ները, հա, եւ որպեսզի հասկանանք ինքը մարքեթինգում ոնց է օգտագործվում, ես դրա համար դրել եմ ես փոքր այս փոքր sense ասած տեսանյութը, որը որ ֆիքսեցինք, որ շատ հետաքրքիր է, ամեն դեպքում այս հետաքրքիր տեսանյութից զատ նաև եկեք դիտարկենք ինչ տիպի տրիգերներ կան, հա։ Իրականում տրիգերները շատ-շատ են, ֆանտաստիկ շատ են, բայց առանձնացրել եմ հիմնականները, ու այսօր կխոսենք հենց այդ հիմնականների մասին, հա։ Հերթով թվարկեմ, օրինակ storytelling կամ պատմություն, դեպիցիտ կամ քանակի սահմանափակում, մանրամասնում կամ դետալիզացիա, էմոցիաներ, երաշխիք, փոխադարձ շնորհակալություն, հեղինակություն, լեգիտիմություն, սեփական զգացողության ներգրավվածություն, սեփականության զգացողության ներգրավվածություն, որ սեփական ունես, ownership-ը, այդ անգլերեն,
ապագայի անցում կամ ապագայի պատկերացում, վերջիվերջո հավաքածու ունենալու ցանկություն և պարզեցում։ Իրանք տրիգերներն, իրանք գործիքներ են, որոնք որ ինտերնետում էական նշանակություն ունեն գնումներ կատարելու համար և գնումներ կատարելուց հիմնականում մարդկանց ստիպում են հենց այս տրիգերները, որպեսզի մարդիկ որոշումներ կայացնեն յոգուտ մեզ։ Մի կարևոր ռեմարկա, որ տրիգերները միայնակ չեն հանդիսանում։ Տրիգերները հիմնականում լինում են սմեշնի խառնված և լինում են մեկը մյուսին շատ սերտ ինտեգրված։ Ինչի համար, որովհետև միայն սերտ ինտեգրումը և միաժամանակ մի քանի տրիգերների համապարփակ կիրառությունը հնարավորություն տալիս, որպեսզի մենք կարողանանք հաճախորդի վրա ենթագիտակցական և գիտակցական մակարդակում այնպես ազդենք, որպեսզի մարդը կարողանա հասնել այն մակարդակի, որպեսզի գնում կատարի, որպեսզի որոշում կայացնի իօգուտ մեզ, որպեսզի այդ իր որոշումը դարձնի գնում։ Եվ հերթով սկսենք թվարկել ու կոնկրետ օրինակներով դիտարկել, ես ամեն տրիգերի մասին կոնկրետ օրինակել եմ առանձնացրել։ Նախ սկսենք storytelling-ի մասին։ Հա, storytelling-ը իրականում պատմություն պատմելու արվեստն է, այն գործիքն է, երբ որ դու սկսում ես ինչ-որ մի բան պատմել, ու պատմություն պատմելը ինքը իրականում վաճառքների մեջ սենց ուղղակիորեն, որ ասես, հա, storytelling-ով սենց ուղղակի վաճառքներ ես անում, չէ, բայց նա շատ կարևոր բան կա, գոյություն ունեն, օրինակ արյունը հանդիսանում է թթվածնի մատակարարը տարբեր օրգաններին։ Ու ինքը ո՞նց է լինում, արյունը գալիս է կպնում է թթվածինը արյան այդ բջիջներին, ինքը սկսում է մարմնի մեջով գնալ մինչև ուղեղ, համապատասխանաբար աթխաթու գազն է կպնում, թթվածնի փոխարեն հետ է գալիս, հա։ Այս պրոցեսը ինքը ըստ էության շատ նման է storytelling-ին, ու ինչի համար, որովհետև storytelling-ի ժամանակ մենք վերցնում ենք ինչ որ մի sense ասած տրանսպորտ, վերցնում ենք ինչ որ մի բան, որը մեր իդեաները փաթեթավորված ձևով և կանոնակարգված հասցնում է այն կենտրոններին, որտեղ որ որոշումներ են կայացվում, հասցնում է այն մակարդակներին, որտեղ որ որոշումները էական նշանակություն ունեն գնում կատարելու վրա։ Ես շատ պարզ օրինակ եմ դրել, ես դրել եմ գրքի, օրինակ, վեպը գրվել 2008-2009 թվականների ընթացքում, երբ հեղինակը քաղաքական հետապնդումների ցուցակը նպատակով ընդհատակում էր վեպի վերածվել հոդվածաշարը, որը լույս է տեսել այդ տարիներին հայկական ժամանակ օրաթնակում։ Ըստ էության դուք հասկացաք, որ խոսքը Նիկոլ Փաշինյանի երկրի հակառակ կողմը գրքի մասին է, և այս ամեն ինչը, օրինակ, ասեք, գրված լինելով 10 տարի առաջ և լինելով Նիկոլ Փաշինյանի գաղափարական մանիֆեստը, զարմանալի է, որ այս 10 տարվա ընթացքում որևէ շեղում չի արձանագրվել այդ գծից։ Մեր երկրում տեղ ունեցած Սաշայի հաղորդումը ըստ էության այդ գրքում նախանշված գաղափարական ուղղությունների տիրակալությունների իրագործումն է։ Եվ ինչն է կարևոր, հա, գիրքը վաճառվում է ինչ որ ավելի կոնկրետ, ոչ թե ինչ որ այլ կոնկրետ GoodCM online խանութում, եւ համապատասխանաբար այս storytelling-ը ինքը էապես հանդիսանում է որոշում կայացնելու փաստ, փաստարկ, թե ինչի համար պետք է մարդը հենց հիմա այս գիրքը գնի, որովհետեւ ստեղ դրված է այն ամեն ինչը, այն էմոցիան, այն դրվագները, որը որ կանխորոշում էր, օրինակ, Թավշյա հեղափոխությունը, եւ մարդիկ գտնելով որոշակի էմոցիոնալ մակարդակի, հա, վերցնելով այդ պատմությունը, կարդալով ու շարունակական բարձրացնելով իրենց էմոցիոնալ մակարդակը, հասնում են այնպիսի վիճակի, որ իրանք արդեն ցանկանում են գնում կատարել եւ ավելացնել զամբյուղ կոճակը, ընդամենը այդ պրավադնիկն, ընդամենը այդ անցում կատարող գործիքն է, որի շնորհիվ մենք կարողանում ենք վաճառել տվյալ ապրանքը, հա։ Storytelling-ը նաև շատ հետաքրքիր ֆենոմեն ունի իր մեջ, ընդհանրապես բոլոր տրիգերներն իրանք ֆենոմեն են, իրանք այն ֆենոմենն են, որից հնարավոր է առանձնացնել այդ սոցիալական օգտակարությունը
հաճախորդի համար եւ այդ ասենց ասած կոմերցիոն օգտակարությունը մեր համար եւ այդ կոմերցիոն օգտակարությունը ինստիտուցիոնալիզացնել, ինչ բարդ բան ասացի, բայց այդ կոմերցիոն իրականությունը դարձնել ըստ էության ավելի աշխատող գործիք, ավելի հստակ մեխանիզմ եւ այդ մեխանիզմը տալ հաճախորդին, որպեսզի հաճախորդը կարողանա որոշում կայացնել իր օգուտ մեզ։ Սա storytelling-ի ընդհանրապես տրիգերների ամենակարևոր բանն է, որ մենք ֆենոմենից առանձնացնում ենք կոմերցիոն նպատակները մեր համար եւ հաճախորդի համար առանձնացնում ենք օգտակարությունը։ Ու այդ երկուսը երբ որ համադրվում է, այդ ժամանակ արդեն կատարվում է որոշումը իր օգուտ մեզ։ Եվ storytelling-ի հիմնական ֆենոմենը կայանում է նրանում, որ մարդիկ սիրում են լսել։ Մարդիկ սիրում են հասկանալ, թե ինչ է կատարվում ուրիշ տեղեր, ուրիշ աշխարհներում, ուրիշ մարդկանց մոտ։ Եթե ես մի հատ հասարակ ու պարզ օրինակ վերեմ, ուրեմն շատերը տեսած կլինեք Hobbit ֆիլմը, հա, կինոն, Պլաստիլին կալեցը։ Ուրեմն գիտենք, որ այդ ֆիլմը նկարվել է Նոր Զելանդիայում ու հատուկ այդ ֆիլմի նկարահանման համար այդ դեկորները, այդ հոբիտների տներն է սարքվել, այդ քարանձավները եւ այլն։ Սարքվել է, ռեալ սարքվել է, ստուդիան ծախս արել այդ բաները սարքել է, դեկորները սարքել է ֆիլմ նկարելու համար, այդ ֆիլմը նկարել է, դեկորները էլ մնացել է, ինչ անեն, չգիտեմ։ Ու այդտեղ սարքվել է պարկ, ինչ որ տենց զվարճանքի կենտրոն, այդ զվարճանքի կենտրոնում զվարճանքի կենտրոնի պահակը ինչ արել։ Վերցրել է ու բոլոր հաճախորդներին սկսել է պատմել հոբիտների մասին։ Սկսել է այդ պատմելուց ինքը իրան այնքան է հավատացել, որ սկսել է այդ հոբիտների, ասենց ասած, կյանքի կենաց ծառը գծել, հա, թե ովում տղեներ, ովում բարեկամներ, ովում հետեր քնում, հա, և հոբիտների մասին պատմությունն է ստեղծել։ Եվ մարդիկ հիմա գնում են Նոր Զելանդիա ոչ թե նայեն, թե այդ ինչ հետաքրքիր բաներ է, հա, այլ ըստ էության իրանք գնում են այդ հոբիտների storytelling-ը լսելու։ Եվ ամենագլխավորը ինչն է, որ Վլաստիլին կալեցից հետո նկարահանված հենց հոբիտ ֆիլմի գլխավոր, ամենագլխավոր կոնսուլտանտը եղել է հենց այդ պահակը, ով հանդիսացել է այդ հոբիտների մասին storytelling-ի հեղինակը։ Այսինքն storytelling-ը շատ ուժեղ տրիգեր է, որտիսի մարդկանց ստիպի որոշումներ կայացնել, մարդկանց ստիպի կատարեն այդ հիմնական գործողությունը իր օգուտ վաճառողի, հա։ Եվ մի քանի խորհուրդներ storytelling-ի կամ պատմությունների մասին, ժողովուրդ, ուրեմն ամենաառաջինը պետք է սկսել այն էմոցիոնալ իրավիճակից, այն էմոցիոնալ մակարդակից, որ առկա է պոտենցիալ հաճախորդի մոտ։ Այսինքն, եթե պոտենցիալ հաճախորդը ոչ մի էմոցիա, ոչ մի ռեակցիա չունի ձեր նկատմամբ, ու իրան սկսեց այս էմոցիաներ, ինչ որ էմոցիոնալ, ինչ որ բաներ ներկայացնել, ինչ որ վիդեոներ դնել ձեր կայքում, ինչ որ բաներ դնել, այս ժամանակ հավանականությունը, որ հաճախորդը կգնի, հավանականությունը, որ հաճախորդը involved կլինի, հա, engage կլինի, կներգրավվի քո process-ին, էապես ցածր է։ Սա շատ կարևոր է, այսինքն պետք է ի սկզբանե հասկանալ, թե հաճախորդը ինչ էմոցիոնալ մակարդակի վրա է գտնվում։ Դրա համար սովորաբար, օրինակ, ուղղակի վաճառքների համար գործում է այն փաստը, որ ուղղակի վաճառքների դեպքում մենք սկսում ենք ոչ թե ինչ-որ մեկ հրապարակումից կամ ինչ-որ մեկ գործողությամբ, այլ մի քանի գործողությունների շարք արվում, հա։ Երկրորդ կարևոր հետաքրքիր storytelling-ներից մեկը, խորհուրդներից մեկը storytelling-ի հետ կապված այն է, որ իրականում էսի շատ հարիրա post-սովետական երկրներին, բայց օրինակ ես նայեցի ամերիկյան օրինակները storytelling-ի, մարդիկ ֆանտաստիկ սիրում են իրենց ֆակապների մասին պատմել, մարդիկ սիրում են իրենց պրավալների, իրենց խնդիրների մասին պատմել, հա, դրա համար օրինակ մեր Հայաստանում ընդունված չի այդ անանուն ալկաշների ակումբը, բայց ամերիկյան նահանգներում շատ ընդունված է, հա, որ մարդիկ հավաքվում են ու պատմեն իրենց անհաջողությունների մասին։
Սա ինչ է և ինչ ընդհանուր գրավացունը առաջ բերում։ Սա բերում է այն ընդհանուր գրավացունը, որ պատմությունը պատմելով, հատկապես տրավալների, հատկապես ձախողումների պատմությունը պատմելով, մարդիկ ստեղծում են որոշակի հարթակ, որոշակի մակարդակ, որի արդյունքում մարդուն տալիս են մեկ այլ տրիգեր, առաջ անցնելով ասեն, մարդուն տալիս են մեկ այլ տրիգեր կամ մեկ այլ մոտիվացիա, որի արդյունքում որ մարդը գրում ա կատարում։ Սա շատ հետաքրքիր ֆենոմեն ա նաև, այն առումով, որ պատմությունները նույնպես ոգևորիչ են մարդկանց համար, հա։ Երրորդը սթորիթելինգի ժամանակ արժե պատմել արժեքների մասին, հա, արժեք ոչ թե գնի իմաստով, այլ ценности իմաստով, որովհետև եթե օրինակ մի ընկերության, օրինակ շատ ֆանտաստիկ կա, բոլորդ էլ կհիշեք այդ բանը, պատմությունը, որ GG-ի հիմնադիրը, Խաչատուրը Բարքեմփի ժամանակ պատմում էր իրենց ընկերության հաջողությունների մասին և շատ էմոցիոնալ մի հատ ելույթ ունեցավ, որտեղ որ պատմում էր ընկերության արժեքների մասին, հա, այդ պատմությունը, որ ինքը շատ էմոցիոնալ ասում էր, բալավ ասում էր, ձեր մեջ Տիգրան Մեծի նամուսից թասիբից մի գրամ կա, թե չէ, այսինքն Իդեան է դեր, որ իրականում այնտեղ բիզնես շահեր են եւ այլն, բայց այդ չի կարող, կարևորն այն է, որ պատմվում էր արժեքների մասին, պատմվում էր ընկերության մոտեցումների մասին, հա, ու ցանկացած ընկերություն իր մեջ ունի արժեքներ, ինքը արժեքների կարող է հանդիսանալ, ու այդ արժեքները ըստ էության շատ կարևոր են հասցնել պոտենցիալ հաճախորդին, որովհետև հաճախորդը հնարավոր է կիսի ձեր արժեքները և այդ ժամանակ ինքը ավելի հեշտ կդառնա ձեր հաճախորդը։ Եվ հակառակը, եթե հաճախորդը չի կիսում ձեր արժեքները, հավանականությունը, որ ինքը ձեր հաճախորդը կդառնա, էապես քիչ է։ Storytelling-ը ֆանտաստիկ աշխատում է նաև, եթե վաճառքի կամ ինֆորմացիան հասցնելու ժամանակ պատմվում է պատմություն ընտանիքի ու ընտանիքի անդամների մասին, հա, կամ անձնավորվում է ընտանիքով կամ ընտանիքի անդամներով։ Օրինակ, հաճախ լսել եք, չէ, որ պապս ասում էր սենց-սենց մի բան, կամ մորս պատմելով սենց-սենց հայրել էս ամեն ինչը։ Սա իրականում շատ կարևոր է այն առումով, որովհետև անկախ սեռից, անկախ ռասայից մարդիկ ունեն համայնքային մտածողություն և իրենց համար էապես կարևոր է իրենց մոտ հարազատների ներգրավվածությունը պրոցեսին, և երբ որ պատմողը, սթորիթեյլերը պատմում է այդ պատմությունը ու այդ ամեն ինչը ներկայացնում է այդ համայնքային գիտակցության ֆոնի վրա, այդ ժամանակ մարդը փորձում է համադրել իր և պատմողի իրավիճակները, և եթե տեսնում է, որ նմանատիպ է իրավիճակ, ինքն էլ գտնվում է նմանատիպ էմոցիոնալ իրավիճակում, ինքն էլ բարձրանում է նմանատիպ էմոցիոնալ գրգռվածության վիճակի, և համապատասխանաբար ինքը կարողանում է տալ այն արձագանքը, այն ռեակցիան, որը որ մենք ակնկալում ենք, այսինքն գնում կատարի կամ լայքի մերեջը կամ մեծացնի եւ լայքի, հա։ Եվ ամենակարևորը սթորիթելինգի համար պետք է գտնել ճիշտ ինֆորմացիոն հաղորդող կրիչը, ճիշտ այն հարթակը, որի միջոցով որ հաղորդում ենք, որովհետեւ եթե մենք երկար պատմություն ենք գրում, այդ պատմությունը երկար գրում ենք Facebook-ի ինչ որ, չգիտեմ, ստատուսի տեսքով, հավանականությունը, որ մարդը կբռնի, կկարդա, դժվար է, որովհետև ամենաառաջին ու ամենակարևորը մենք ունենք վիզուալ հիշողություն և վիզուալ պատկերացում։ Եթե եւ մեր սարքի դեսթոպի վրա sense երկարությամբ պատմությունն ու մենք անընդհատ իրան սկրոլ ենք անում, սկրոլ ենք անում, հավանականությունը, որ մենք էտի լրիվ կկարդանք, էապես փոքրալ ֆրագմենտներով, բայց դրա փոխարեն, եթե կոմպով, դեսկթոփով, ինչ որ մի կայքում, land widescreen դրած ինչ որ տեքստ, որը պատմություն է,
Հավանականություն մենք էլ կարդանք, որտեղ widescreen-ում մեզ քանա տեքստը մանր տառերով ու մենք չենք կենտրոնանում իրա ծավալի վրա, այլ կենտրոնանում ենք բովանդակության վրա։ Այսինքն, պետք է գտնել այդ ինֆորմացիայի ճիշտ պրավատնիկը, ճիշտ կրիչը, ճիշտ հաղորդիչը, ինչի միջոցով որ մենք ինֆորմացիան storytelling-ի համար տալիս ենք։ Իդեալական լուծում է storytelling-ի համար վիդեոն, որովհետև վիդեոյի ժամանակ մենք մի քանի հետաքրքիր բաներ են կարողանում համադրել։ Նախ ամենաառաջինը պատմությունը հնարավոր է տեսնել պատմողին և լսողին, հնարավոր է տեսնել։ Երկրորդը այդ մարդու շարժումներից մոտեցումից, օրինակ տեսեք հիմա ոնց ասած, ձեռքով եմ անում, դեմքով եմ խոսում, այսինքն հնարավոր է այս պրոցեսը տեսնել և այդ տեսնելու արդյունքում ընկալել ու հասկանալ պատմության էմոցիան, այսինքն ինչ էմոցիայով է պատմվում դրա մասին, զայրույթ է, թե ուրախություն է, թե անսպասելիություն է, այսինքն ըստ էության ինֆորմացիայի կրիչը էապես մեծ նշանակություն ունի storytelling-ի համար, հա, ու դրա համար պետք է ընտրել։ Storytelling-ի մասին ես ամենաերկարը խոսեցի, որովհետև ըստ էության storytelling-ը ինքը ամենա ընդգրկուն տրիգերներից մեկն է, որտեղ իր մեջ ներառվում է տարբեր այլ տրիգերներ, որոնց մասին այս ընթացքում կխոսենք, բայց ըստ էության մենակ storytelling-ով, մենակ պատմություն պատմելով դեռևս չի ավարտվում հաճախորդի հետ հարաբերությունները, խթանող հարաբերությունները, այսինքն հաճախորդին, որպեսզի ներգրավենք process-ին։ Դրա համար խոսեմ հաջորդ տրիգերի մասին, դա դեֆիցիտ կամ սահմանափակումն է, հա։ Դիջիտալում շատ-շատ ֆանտաստիկ շատ օգտագործվում ես, որ դեֆիցիտ կա եւ սահմանափակում կա, խոսքը որ հատկապես դիլերի ժամանակ, հատկապես առաջարկների ժամանակ, որ վերջանում է տվյալ առաջարկը այսքան ժամանակ հետո կամ վերջանում է տվյալ քանակ ապրանքային քանակային սահմանափակում կա կամ սահմանափակում կա որոշակի ինչ-որ փոփոխություններ իրականում, այս սենց ասած սահմանափակման մեջ է մտնում նաև գնային փոփոխությունը, հա։ Ես ասեմ, իրանք հիմնականում այս process-ը հիմնականում երեք տեսակ է լինում։ Նախ ամենաառաջինը վերածող ունուսների գաղափարը, հա, երբ որ դու ինչ-որ բոնուսներ եք ստանում ինչ որ պայմաններով, որոնք որ անպայման պետք է վերանան, ինչ որ պայմաններից ելնելով, այս ժամանակային, քանակային եւ այլն։ Օրինակ, ես մի անգամ հանդիպեցի մի հատ հետաքրքիր կայքի, որտեղ վաճառվում էր ապրանք եւ ամեն հաջորդ գնողը ապրանքը գնում էր նախորդ գնողից 1 ցենտով ավել։ Սա ստիպում էր, որպեսզի մարդիկ գնման որոշումը կայացնեն հենց հիմա, որովհետև հենց հիմա գնելու դեպքում, հենց հիմա վճարելու դեպքում դու ունես հավանականություն, որ այդ ապրանքը գնես ավելի էժան։ Երկրորդը գնային մանիպուլյացիան, իրականում մանիպուլյացիա պետք չի վախենալ այդ բառից։ Ամենահասարակ օրինակը մեր smartology-ի կայքում տեղադրված մեր դասընթացն է։ Իդեպ սենց փոքր անոնս անեմ, որ ամսի 30-ից սկսում ենք ֆոնկանտակ դասընթացը, որը իր մեջ ներառում է Facebook-ի ու Instagram-ի լիքը գործիքներ ու լիքը օգտակարություն, եւ ինչ էին կարել դասընթացը այնպես էինք ձևավորել, այնպես էինք փաթեթավորել, որ յուրաքանչյուր 2 շաբթի, այսինքն այսօր արդեն, հիմա դեռևս փոխած չի, բայց այսօր արդեն պետք է փոփոխվի գինը, հա, ես սա փոքրինչ հետո կմտնեմ կայքում, խմբագրեմ գնային առաջարկը, դասընթացի գինը փոխվում է ամեն 2 շաբթի։ Սա ինչ է նշանակում կամ ինչ խնդիր ունի, ինչ խորհուրդ ունի։ Խորհուրդ ունի, որպեսզի մարդկանց ստիպել, որ իրենք ավելի շուտ կատարեն իրենց որոշումը դասընթացի գալու կամ դասընթացից կամ ծառայություններից կամ ապրանքից օգտվելու համար ավելի շուտ որոշում կայացնելու համար այդ գնային մանիպուլյացիան է։ Իրականում Հայաստանում իմ հիշելով ամենաառաջինը դրա մասին սկսեց խոսել Սերգեյ Ուսնուցի Skill AM հարթակը Brian Tracy-ի դասընթացի, Brian Tracy-ի սեմինարից առաջ ու իմ կարծիքով ֆանտաստիկ աշխատեց, հա։ Եվ երրորդը
ապրանքի կամ ծառայության շուկայից ընդհանրապես հանելու կամ շուկայից ընդհանրապես հեռացնելու տվյալ ապրանք կամ ծառայությունը իդեանա։ Սա իրականում շատ-շատ օգտագործվում է հատկապես այն ապրանքներին, որոնք ըստ էության, այն կամ այն ծառայությունների, որոնք ըստ էության արդեն հինացել են եւ ասենց ասած վերջին վաճառքների ասենց շունչն են ներմուծում պրոցեսին, որպեսզի կարողանան այդ վերջապես այդ վերջի շունչը տալ այդ վաճառքներին, հա, եւ մի քանի խորհուրդներ կոնկրետ դեֆիցիտի կամ սահմանափակման մասին։ Ամենաառաջինը դա պետք է լինի իրական, այսինքն չի կարող ինձ լինել, որ ասել ապրանքից մնացել է 30 հատ, բայց իրականում դու այդ ապրանքից վաճառես 100 հատ, այդ ապրանքից վաճառես 500 հատ։ Ըստ էության դա ասեղի նման է, որը ինչ որ միտեղից կծակի, դուրս կգա ու այդ ժամանակ այդ ապրանք կամ ծառայություն ներկայացնող կհայտնվի հիմարի դիրքում։ Եվ ամենակարևորը, այդ դեֆիցիտը պետք է լինի պատճառաբանված։ Այսինքն, եթե ասում ես, որ գինը թանկանալու է, ինչով է դա պատճառաբանվում։ Օրինակ, հա, մեր դասընթացի smartology դասընթացի դեպքում պատճառաբանում ենք նրանը, որ տեղերը սահմանափակ են, հետևաբար ամեն հաջորդ գնումը ինքը իապես նվազեցնում է տեղերին հասնելու հավանականությունը։ Հետևաբար, ինչքան քիչ է հավանականությունը, այնքան շատ ամրցակցություն, ինչքան շատ ամրցակցություն, այնքան իր արժեքը բարձր է։ Ինքը շատ պարզ հասարակ, բայց կարևորը հիմնավոր պատճառաբանում։ Մի հետաքրքիր տրիգեր, որը կոչվում է մանրամասնություն կամ դետալիզացիա, իրականում ես իմ ամենասիրածն է։ Բոլորը, օրինակ, մտել եք ավտոյեմ, բոլորը տեսել եք, թե ինչպես են, օրինակ, ավտոյեմում մեքենաները ներկայացված, սաղ ամեն ինչ լավ է, թույն է, բայց օրինակ տեսեք 2004 թվականի Mercedes Benz C կլասի մեքենան, հա, ինչ ունի, օրինակ բացում ենք, այնտեղ գրած է, չգիտեմ, սրա կաշեպատ, COVID եւ այլն տակածովի, եւ ըստ էության ես նման տիպի կայքերը համարում եմ ապրանքի ծառայության product-ի եղբայրական գերեզման, որովհետեւ ոչ մի անհատականություն, ոչ մի ըստ էության լուծում տված չի տվյալ ապրանքի այդ յուրահատկությունը կամ այդ դետալիզացիան ցույց տալու համար։ Բայց ես ձեզ ցույց տամ մեկ այլ օրինակ, որտեղ որ Orange Auto-ն ներկայացնում է հետաքրքիր ձև, հետաքրքիր կեր ներկայացնում է մեքենայի ինչ որ դետալները, դետալիզացիան, հա։ Այս դեպքում ի՞նչ է կատարվում։ Այս դեպքում դետալիզացիան շատ լավ մանրամասնումը շատ լավ ցույց է տալիս, թե ինչպես, ինչի վրա ուշադրություն դարձնես։ Դետալիզացիայի հետ կապված մի քանի կարևոր բան է, ու դետալիզացիայի հիմնական մոտիվացիան ինչու՞ն է կան, որ դետալիզացիան դա ցույց է տալիս, եթե դուք դետալիզացնում եք, եթե մանրամասնում եք ձեր ապրանքի ծառայության դետալները, նշանակում է դուք ցույց եք տալիս ձեր էքսպերտությունը այդ ոլորտում, ցույց եք տալիս, թե դուք ինչպես եք կարողանում տվյալ ապրանքը ներկայացնել կամ ինչի վրա պետք է ուշադրություն դարձնել, հա։ Իսկ էքսպերտությունը, երբ որ ցույց եք տալի էքսպերտ եք եւ վաճառում եք ինչ որ ապրանք, դա մարդկանց ինչ անում, հանգստություն է տալիս, որովհետեւ մարդը համարում է, որ եթե ինքը էքսպերտ է վաճառում, ուրեմն գնում կատարվիս, ես ունեմ անվտանգություն իմ գնման հետ կապված, հա։ Այսինքն ես ըստ էության երաշխավորված եմ, որ ես վատ ապրանք չեմ առնում։ Եվ խորհուրդները կոնկրետ դետալիզացիա հետ կապված շատ կարևոր է, որ դետալները լինեն ոչ թե ուղղակի, այլ լինեն ավելի շատ տողատակային, այսինքն դու դետալները բացես, բայց միևնույն ժամանակ դետալների մասին շատ երկար չխոսես, այսինքն դու ասես, որ պետք է ուշադրություն դարձնել, օրինակ, չգիտեմ, ռեկի տակի մեքենա վաճառելս, հա, ռեկի տակի ցապկի պաչեմնիկներին, օրինակ, չգիտեմ, այդ ինչ է։ Եկեք ես իմ ոլորտով ասեմ, հա, դասընթացների հետ կապված ես ասում եմ, որ ես մանրամասն ներկայացնում եմ, օրինակ, Instagram-ը որպես առաջխաղացման գործիք, ու
ներկայացնում են այդ որպես առաջխացման գործիք լինելու հիմնական ասպեկտները, թե ինքը որտեղ կարող է կիրառվել, ինչ սկզբունքներով, ինչն է լավ, ինչն է վատ եւ այլն եւ այլն, ու այդ ամեն ինչը մանրամասնում են, որ ասպեկտներն են խոսվելու են Instagram-ի ֆենոմենի մասին, խոսվելու է Instagram-ի հնարավորությունների մասին, խոսվելու է Instagram-ի Instagram-յան լուծումների մասին, Instagram-ի ինտեգրացիայի հնարավորությունների մասին, Instagram-յան կոմունիկացիայի լավ եւ վատ կողմերի մասին, զուտ տեխնիկական թուլերի գործիքների մասին եւ այլն։ Այսինքն, ես այս ամեն ինչը ներկայացնում եմ շատ դետալիզացված, բայց միևնույն ժամանակ ես չեմ ասում այդ ամեն ինչի մասին շատ մանրամասն։ Եվ երկրորդը, պետքա դետալիզացիայի մասին մաքսիմում մարդկանց հասկանալ լեզվով ասել։ Սա հայկական, ասենց ասած, բիզնեսների ամենամեծ խնդիրն է, որովհետև չգիտես ինչի հայկական բանկերը որոշել են, որ անվանական տարեկան տոկոսադրույքի եւ չգիտեմ հրապարակված տոկոսադրույքի տարբերությունը հասարակ հաճախորդները պետքա հասկանան, իրականում ընդհանրապես չէ, հա, հետեւաբար մարդկային լեզվով բացատրել, թե դրանք իրաց ինչ են ներկայացնում, դա ըստ էության շատ լավ ու հետաքրքիր դետալիզացիա է բիզնեսի ապրանքի ծառայությունների ներկայացնելու ժամանակ, որը որոշում կայացնելու հիմնավոր փաստար կա լինում, որը այն ֆենոմենն է, որի հիմա վրա մարդը որոշումներ է կայացնում ու գնում կատարում կամ գործողություն կատարում իհոքուտ մեզ։ Հաջորդ թե էմոցիան։ Էմոցիաների մասին չեմ ուզում շատ մանրամասն խոսել, շատ ասել, թե ինչ է էմոցիան, ոնց է, որտեղ է կայանում էմոցիայի ֆենոմենը, ինչ հիմնավորումներ կամ ինչ հետաքրքիր փաստարկներ կամ որ էմոցիան վաճառում է, բայց սենց ասեմ, ամերիկյան շատ հայտնի ասացված կա, որ emotion sells, այսինքն ըստ էության մենք բոլորս պետք է ընդունենք այդ փաստը, որ գնումներ կատարելիս մենք մեծ հաշվով հիմնվում ենք նաև էմոցիաների վրա։ Ընդհանրապես ողջ աշխարհի ստատիստիկան ցույց է տալիս, որ գնումներ կատարելու 80%-ից ավելի 84%, եթե չեմ սխալվում, հիմնականում էմոցիոնալ իրավիճակում կամ էմոցիաների հիման վրա է իրականացում, իրացիոնալ որոշումներ են, եւ որը այդ էմոցիոնալ գնումը կատարելուց հետո մարդ այդ գնումը բերում է ռացիոնալ դաշտ եւ ասում է, ես չգիտեմ 500,000 դրամ տվել եմ, գնել եմ iPhone X, որովհետեւ ինքը ինձ պետք էր, ինքը արագ աշխատում չի կապվում, այսինքն էմոցիոնալ որոշումը բերում է ռացիոնալ դաշտ ու սկսում է ինքը իրեն ապացուցել, որ դա կատարվել է ռացիոնալ գնում, հա, սա շատ կարևոր փաստ է, շատ կարևոր մոտեցումա, որը բացատրում է հենց էմոցիաների ասենց ասած ֆենոմենը, հա, եւ էմոցիոնալ կոմունիկացիայի ժամանակ տրիգեր օգտագործելիս շատ կարևոր է օգտագործել այն էմոցիան, որտեղ որ մենք ամենալավն ենք, որտեղ որ մենք կարողանում ենք այդ էմոցիան ցույց տալ։ Իրականում դա շատ կարևոր բան կա, հնարավոր է ցույց տալ եւ դրական էմոցիա եւ բացասական էմոցիա, այստեղ կարևոր չի թե ինչ էմոցիա եք ցույց տալի, կարևորը ձեր ապրանքը այդ էմոցիաների ֆոնի վրա անպայման ունենա դրական ներկապնակ, դրական ռասկրաս, հա, դրական մոտեցում, որտիսի դու կարողանաք մի դեպքում ցույց տակ նմանություն, մի դեպքում ցույց տակ տարբերություն, ուստեղ շատ կարևոր է, որ այդ էմոցիոնալ պատանումների ամպլիտուդը այնքան չլինի, որ մենք գնանք մի էմոցիոնալ վիճակի ու պարկենք այդ ոնց են ասում, մի պիրիգի բայց պալկու, որովհետև իրականում էմոցիաների էմոցիան նկատվում է կեղծ թե կեղչի, ու բացահայտումը, որ էմոցիան կեղծ է, ինքը շատ վտանգավոր է, որովհետև մարդը սկսում է հասկանալ, կասկածել, որ դուք մանիպուլացում եք, դրա համար այդ չափը անցնել միանշանակ պետք չի, եւ էմոցիաների հետ կապված մի հատ sense մի բան, եթե մարդուն sense էմոցիոնալ ինչ որ տատանումների մեջ են դնում, որպեսզի տրիգերն image-ը, որպեսզի վերջնական արդյունքում մարդուն փորձենք ապրանք կամ ծառայություն վաճառել, շատ կարևոր է, որ ամենավերջին էմոցիան,
Որովհետև ամենավառ տպավորվողը ամենավերջին էմոցիան է, ամենավառ մարդը հիշում է այն, ինչ որ ամենավերջում հասկացել։ Դրա լավագույն օրինակն է նա, որ բոլոր performance-ների, բոլոր հանդեսների, ցուցահանդեսների, բոլոր միջոցառումների փակումն է իշխում, բոլոր միջոցառումների վերջին համարն ամենատպավորվողը, վերջին, ամենավերջին դրվագն է բազմահազար ծափերին արժանացնում, մարդկանց բարձրացնում էմոցիոնալ վիճակին, հա, ու այդ ծափերը, որտենց 10 րոպե, որտենց կարծես ծափարում են, դա համարում ենք վաճառքի գագաթնակետ, այդ վաճառքի պրոցեսների, որտեղ իրականում այդ էմոցիոնալ ֆոնի մակարդակի վրա, ամենավերևի մակարդակի վրա մարդը որոշումներ կայացնում։ Ես այստեղ իրա դիջիթալի կիրառությունը ինքը շատ հետաքրքիր է, ես դրել եմ Instagram-ի Noble World Edge գոյությունի, Instagram-ի account գոյությունի, ինչպես գիտեք, Noble է նշանակում ազնվական, և ինքը SIM քարտը, որ աշխատում է 200-ից ավել երկրներում, միջազգային SIM քարտա, և տեսեք ինչ կոմունիկացիան ամբողջովին հիմնված է էմոցիոնալ պատկերների ու էմոցիոնալ զգացողությունների վրա, հա, որ նստած ինչ որ հանգստանում է, կոկոշաներն է, յախտանա, թանգարոց բաներ, հետո թույն մեքենա է, Rolls-Royce, հետո բանկա, հետո Faraday-ն է, եթե չեմ սխալվում, հետո ձիարշավարան, որը որ էլի հանգստանում է ազնվական բան, հետո Elon Musk, հետո սեփական ինքնաթիռ եւ այլն եւ այլն, հետո հա World Cup 2016, եթե Euro 2016-ի նկար, այսինքն դու շատ հեշտ կարող ես գնալ եւ այլն եւ այլն, սա թույն ներկայացնում է, թե ոնց կարող է էմոցիան օգնել, ազդել, որպեսզի մարդը որոշում կայացնի իրոքու իրենց ապրանքի կամ ծառայության, հա, այսինքն digital-ում այդ ներկայացնելը իրականում ստեղ նաեւ էլի կապ ունի, թե ինչ հարթակով է տրանսլացիան ու քո էմոցիաները, ինչ կրեատիվով, այսինքն նկարա, վիդեոյա, տեքստա, սթորիթելինգա, չէ՞ որ սթորիթելինգն էլ ինքը էմոցիաների հետ պետք է ինտեգրված լինի, որպեսզի մարդուն բարձրացնի էմոցիոնալ գրգռվածության ինչ որ աստիճանի ու այդ վերջին կուլմինացիոն պահի ժամանակ call to action-ը offer-ը տաս, առաջարկանես, որից մարդը չկարողանա հրաժարվել։ Սա էլ էմոցիաները, հա, հետաքրքիր ժողովուրդ, մի հատ հետադարձ կապ տվեք ու ես էլի շարունակեմ։Մերսի ամենաակտիվներին, Լուսինեին, Նելին, Մինասին, Լիանային ու Թենց։ Թենց չէ, Թենց, Թենցը մի քիչ վանաձորերեն ասեցի։ Ժորդ, ովքեր որ վեբինարին են, մի անհանգստացեք, դուք ունենալու եք տեսանյութը։ Ռեալ, դուք ունենալու եք տեսանյութը։ Մենց որ եթե հենց այս պահին չեք կտրտում կամ ինչ-որ մի բան խնդիր ա, հոգ չի, էլի հետևեք, էլի տենց ընթացիկ ինտերակտիվ բաղի մեջ լինենք, բայց դուք ունենալու եք տեսանդը։ Սա ի դեպ, սենց ասած, իմ կողմից փորձում եմ այդ պրինցիպները պահել ինչի համար, որովհետև ըստ էության շատ կարևոր է, որպեսզի մարդիկ հասկանան, որ որոշակի գիտելիք վերցնելու համար պետք է ջանք թափեն։ Անկեղծ ասեմ, այս ամեն ինչը ես վերցրել եմ տարբեր հարթակներից, տարբեր միջոցներից ու իրանց հատուկ փաթեթավորել եմ, հատուկ, որպեսզի ավելի հասկանալի ու ընկալելի լինի մեր հայերի համար ու որպեսզի ավելի հեշտ կարողանանք կիրառենք այս ամեն ինչը։ Հենց որ ժողովուրդ, ձեզ շատ շնորհակալություն, որստեղ եք։ Всё, շարունակում եմ, հա։ Всё, առաջ են գնում։ Հաջորդը դա երաշխիք կամ ամերիկացիք ասում են անվտանգ գնում, հա։ Ուրեմն ինչն է իր հիմնական գաղափարը։
Տեսեք, դա շատ հաճախ շատ օգտագործվում է, օրինակ նաև այն դեպքում, երբ օրինակ դասընթացների ժամանակ, ասում եմ, եթե մեր դասընթացը ձեզ օգուտ չտվեց կամ մեր դասընթացը հետո չկարողացաք գնում կատարեք, մենք փողը հետ ենք տալիս ձեր դասընթացը, այսինքն դու կորցնելու բան չունես, պետք է փորձես։ Կոնկրետ ապրանքների դեպքում ի՞նչ են անում, գնի երաշխիք են տալիս, ասում են, եթե դուք այս ապրանքից կամ ծառայությունից այլ խանութում ռեալ գտնեք ավելի էժան, մենք ձեզ փոխհատուցում ենք տարբերությունը։ Սա նույնպես կարևոր փաստ է, այսինքն եթե դուք ըստ էության որոշել եք գնում կատարել և համապատասխանաբար միշտ ձեր համար կարևոր է ձեր գնումի անվտանգությունը, այսինքն արդյոք դուք գումարը ճիշտ եք անց, արդյոք այն գումարը, որ տալիս եք, ինքը անիմաստ ծախսի չի կամ անիմաստ ռեսուրսների վատնում չի, դրա համար այդ որոշում կայացնելու համար էական նշանակություն ունի երաշխիքը, գարանտիա, և անվտանգ գնում կատարելու գարանտիան, երաշխիքը, դա հնարավորություն է, որպեսզի մարդը շատ արագ իրականում ստե խնդիրն անհավանականը չի, խնդիրն այն է, որ իրանք դրա մասին բարձրաձայնում են։ Ես օրինակ գիտեմ իմ գործընկերներից Վարան Միրակյանը և Գրիգոր Առաքելյանը, երկուսն էլ իրենց տրեյնինգների ժամանակ, իրենց տրեյնինգները ներկայացրած, միշտ ասում են, եթե մեր տրեյնինգը ոչ մի արդյունք չտա, մենք երաշխավորում ենք գումարի հետ վերադարձը։ Եվ իհարկե ամենավերջում ասում են, արդյունք տվեց կամ ինչ-որ դրական բան արեց, և ըստ էության այդ էմոցիոնալ ֆոնի վրա, երբ որ մարդը վերցրել է, փորձարկել է, ես նաև կասեմ, այդտեղ մի հատ ուրիշ տրիգեր էլ է աշխատում, համապատասխանաբար շատ քիչ են մարդիկ լինում, ովքեր որ ասում են, չէ, ես ոչ մի, ասենց ասած, էֆեկտ չեմ ստացել այս դասընթացից։ Սա շատ լավ աշխատող տրիգեր է, դեմ ասում, այն դեպքում, երբ որ դուք հատկապես ծառայություն եք վաճառում ու հատկապես ձեր ծառայությունը իր կատեգորիայում գրեթե մրցակից չունի, այսինքն դուք չունեք այնպիսի մրցակից, որի հետ կարողանաք համատեղ մերժեք, չնայած էլի ապրանքների դեպքում աշխատող է։ Ստեղ շատ կարևոր է հասկանալ, օրինակ, երաշխիքի ինչ տիպեր կարելի է դնել, հա՞։ Ստեղ շատ կարևոր է հասկանալ, թե ինչ տիպի երաշխիքներ կարելի է դնել, օրինակ ամենաառաջինը գինը, որ ամենաառաջինը գալիս է մեր ուղեղ, բայց օրինակ ժամկետները, եթե 24 ժամվա մեջ մենք ձեզ ձեր ապրանքը չարակնում, օրինակ մենյուեմն է պետք, ասում էր 30 րոպեում չբերեմ ձեզ այս ապրանքը, կոնկրետ ապրանքների ու կոնկրետ լոկացիաների հետ կապված, հա, կոնկրետ ուտելիքի ու կոնկրետ լոկացիաների, եթե 30 րոպեվա ընթացքում ձեզ չարակեմ, ձեզ փողը հետ եմ տալի, ապրանքն էլ բերում եմ, հա, ու մարդիկ սկսում էին դրանից ոգևորված գնում կատարել, ակնկալելով, որ գոնե 1 րոպե կուշանա։ Որակի երաշխիք, այսինքն դուք ասում եք, դուք ապրանքը գնում եք, հա, դուք չգիտեմ, այդ բեյսբոլնի բիտան առնում եք, ու եթե այդ բիտան ինքը լինի, օրինակ, 3 կիլոգրամից քիչ, մենք երաշխավորում ենք ու տալիս ենք դրա փոխարեն լրիվ նորը, հա, այսի հատկապես աշխատում է, օրինակ, մեքենաների, դետալների, ինչ-որ մասերի համար, հա, սա շատ կարևոր ու պետքական է, քանակի համար, հա, օրինակ, ասում ենք, մեր, չգիտեմ, փաթեթի մեջ ներառվում է, չանակ եմ գրել, մեր փաթեթի մեջ ներառվում է օրինակ 32 գույնի մատիտ, ու եթե լինում է 31 գույնի, եթե լինում է 33 գույնի, մենք անպայման փոխհատուցում ենք այդ տարբերությունը, մենք անպայման տալիս ենք երաշխիք, որ քանակը մեր ասածն է լինելու, սա նույնպես հանդիսանում է այդ երաշխիքի կամ անվտանգ գնում կատարելու երաշխիքի հիմնական տրիգերների չափանիշներից մեկը, հա, իրականում ես ամեն ինչը շատ հեշտ, շատ ակնառու հնարավոր է տեսնեք տարբեր կայքերում, տարբեր վաճառքի հարթակներում, տարբեր օնլայն ռեսուրսներում, տարբեր դասընթացների գովազդման կամ տարբեր ապրանքների վաճառքի դեպքում, հա,
Մի հետաքրքիր բան, փոխադարձ շնորհակալության կամ անսպասելի լավ բանի տրիգերը։ Ինքը ֆանտաստիկ աշխատող է, ես ստեղ սքրինշոթ եմ դրել կոնկրետ իմ եւ Նարեկ Սաֆարյանի կոմունիկացիոն մեսենջերում ու պատմեմ ինչի մասին է։ Ուրեմն Նարեկը post է դրել Facebook-ում, Նարեկ Սաֆարյանը Render Forest-ի հիմնադիրն է, Render Forest-ը լեն համակարգն է, որի միջոցով հնարավոր է վիդեոները հետաքրքիր անիմացիոն գովազդային ռոլիկներ ստանալ շատ հեշտ հաշված ռոբեների ընթացքում, խմբագրելով գրեթե ամեն ինչ՝ գույն, տեքստ, նկարներ, պերսոնաժներ, մոտեցումներ եւ այլն եւ այլն, եւ հենց այսօր մեր Smartology Edge-ում ես Render Forest-ով առաջ արած մեր առաջին տեսանյութն եմ ավել ու ասեմ ինչի մասին է։ Նարեկը հրապարակեց post այն մասին, որ ավելի քան 1 տարի աշխատելուց հետո Render Forest-ում հնարավորություն եղավ 3D անիմացիոն հոլովակներ ունենալ, որոնք որ անպայման հնարավորություն ունեն, ասենց ասած, customize արվելու, անպայման անհատականացնելու իրանք թույն աշխատող գովազդային մոտեցումները լինելու։ Ես նայեցի այդ տարբերակները, շատ ոգևորվեցի եւ մեր գործընկերներից Օֆելիա Համբարձումյանին mention անելով ասացի, Օֆելիա ջան, եթե դժվար չի մի հատ գնայես, հասկանանք, եթե ինքը մեզ օգուտ կտա, համակարգը մեզ կօգնի, մենք գնենք, մտածենք գնում կատարելու մասին, հա։ Ու եթե նայեք, ստեղ խոսքը գիշերը ժամը 3:44-ի մասին է, հա, գիշերը 3:44։ Նու ստեղ ասենց ասեմ, գործ էի անում, այդ պրոցեսները զուգահեռ լինում, ու Նարեկ ինձ գրեց Facebook-ով, գրեց, որ ողջույն Արտակ եւ այլն եւ այլն, Օֆելիային գրեցի, բայց չի արձագանքում, երևի քնածա, ու սովորաբար մարտի գիշը 3:44 քնում են, գրեց, որ անսպասելի, լրիվ անսպասելի գրեց, ձեզ ուզում ենք Smartology-ին կամ ձեր գործակալությունը agency-ին, AMCG-ին ուզում ենք նվիրենք մի հատ այտենց տարեկան բաժանորդագրություն, անպայման տես տարեք, փորձարկեք, տեսեք ինքը ոնց է աշխատում ու մեզ ֆիդբեք տվեք, մեզ տվեք արձագանք, որովհետև Հայաստանից քիչ գրանցող ունենք ու մեզ հետաքրքիր է նաև հայկական ֆոնդերի, հայկական user-ների ֆիդբեքը։ Իմ համար շոկ էր, ռեալ շոկ էր, ու ես Նարեկին պատասխանեցի, որ Նարեկ ջան, իսկապես զգացված եմ, ուրախ կլինեմ կարողանանք օգտակար լինել, առավոտյան կանենք, ու առավոտյան 8:51 ես գրեցի, Նարեկ էլի պատասխանեց, շարունակություն, բայց շատ կարևոր մի բան, ես ստացա անսպասելի նվեր, որը իմ, ես դրա մի հատ ուրիշ օրինակներ կբերեմ, որը որ ըստ էության ինձ դրեց պարտավորված իրավիճակում, որ ես անպայման փորձեմ ապրանքի կամ ծառայության մասին բացնեմ, անպայման, սա այդ շնորհակալության, այդ փոխադարձ շնորհակալություն ունենալու, փոխադարձ շնորհակալություն արտահայտելու տրիգեր, հա, ուստեղ մի հատ շատ կարևոր բան կա, ինքը ոնց է աշխատում, ինքը աշխատում է մեմբրանի պես, այն թենիսի ռակետկեն, որ սենց խփում եք, մեծ թենիսի, ինքը սենց գնդակը բան անում, չէ, թենիսի այդ բանի հարթակը, այդ սետկեն, այդ գործած սետկեն, ինքը սենց ճկում է իր չափով ու հետո արձագանքում է, հետո իրան սխմում է ու գնդակը էլի կռնում է։ Հիմա պատկերացեք, մոտավորապես նույն իրավիճակն է, մենք թենիսի ռակետկեն ենք, կանգնած ենք, ու այդ գնդակը գալից գալիս է, մենք չենք սպասում, եւ ինքը մեզ ճկում է, ինքը մեզ տալիս է ինպուլս, ինքը մեզ անսպասելի տալիս է ռեակցիա, որի արդյունքում որ մենք ուզած չուզած ենք արձագանքել, մենք այդ անում ենք, մարդիկ այդ անում են, այդ փոխադարձ շնորհակալ լինելու տրիգերը ինքը ենթագիտակցություն է, մարդիկ գիտակցված չեն անում, մարդիկ ենթագիտակցորեն են այդ պրոցեսին գնում, հա, ու դիջիտալում իր օրինակները շատ-շատ է, երբ որ օրինակ չգիտեմ, պատկերացրեք, ինչ որ մի բան եք պատվիրում օնլայն առաքում, ու ձեզ գալիս է հետը մի հատ ինչ որ նվեր,
Եթե օրինակ, չգիտեմ, ակնոց եք պատվիրում, ակնոցի հետ ակնոց մաքրելու բանը, կտորը եւ չխոլնել հետն է գալիս։ Առանձին փաթեթավորման, բայց գալիս է որպես տվեր։ Հեռախոս եք գնում, գալիս է հեռախոսի պլյոնկեն ու էկրանը։ Այս անսպասելի նվերը այստեղ շատ կարևոր է անսպասելիության պահը, որ այդ անսպասելիությունը ինքը պետք է լինի շատ անսպասելի ու մի հատ կարևոր բան այս փոխադարձ շնորհակալության համար, հա, որ օրինակ մարդը ինչ-որ մի բան է ուզում առնի ու այդ մարդուն անսպասելի առաջարկում եք անվճար կամ ինքնարժեքով, դու պատկերացրեք այդ մարդու հոգեկան պատասխանատվության վիճակը, թե ինքը ինչ հոգեկան իրավիճակում է գտնվում, ինքը ինչքան սենց ոգևորված է լինում ձեր ապրանքից կամ ծառայությունից օգտվել, հա։ Երկրորդը, որ մինչև վճարում կատարելը օրինակ լինենք մաքսիմում օգտակար, սա ինչով է կարևոր ու ինչով է հետաքրքիր, որ մարդը վճարում կատարելիս է առավել շատ մտածում, հա, ու այդ մինչև վճարում կատարելու պրոցեսը մենք պարբերաբար ստեղծենք իրավիճակներ, երբ մարդը ակամայից փորձի մեզ շնորհակալ լինել, մեզ այդ սենց ասած ֆիդբեքը տա, մեզ այդ արձագանքը անի, որի շնորհիվ որ ինքը պետքա այդ մեր ապրանքը կամ ծառայությունը օգտվի կամ այդ ապրանքից կամ ծառայությունից բան անի, օգտագործի, հա։ Եվ երրորդը, պետք է լրիվ անսպասելի լինի, այսինքն մարդը չսպասի, մարդը պատրաստ է գումար վճարի, բայց եթե դու ասում ես դրա համար դու փող չես վճարելու, դրա համար դու վճարելու ես ինքնարժեք, այդ մարդը լինում է լրիվ անսպասելի։ Ես մի հատ ուրիշ օրինակ բերեմ, մեր գործընկերներից մեկը կահույքի խանութ է եւ մարդիկ ինչ որ փուլում գալով խանութ, կահույքի խանութ, իրենք մտնում են խանութ եւ ինչ որ մի ձեւ այդ հաճախորդին իդենտիֆիկացնելուց հետո, այսի լրիվ ուրիշ кейս է, իրան մոբայլ մեսենջերների մեջ չեմ հիշում պատմել եմ թե չէ, բայց տեսեք ինչ է կատարվում, մարդը գալիս է խանութ, իրան իդենտիֆիկացնում են, իրան կանչում են դրամարկի մոտ, իրան նվեր են տալիս, նվերն էլ ինչ է, 400 դրամ է փեթակում, սենց ինքը ճանկերի նման պլազմասից բան է, որը որ սալատ են խառնում, սովորական են սալատ խառնելու, այսինքն ինչ որ սալատ խառնիչ է, պլազմաս, ինքը 400 դրամ է, իր սիրուն ցած պատետավորած է, տակից լոգո է կախած ու երբ որ այդ նվերը տալիս են, այդ մարդը, ով այդ նվերը ստացել է, ինքը սկսում է ոչ մի բան չի արել, ինքը միայն եկել է խանութ, ինքը արդեն սկսում է մաքսիմում շնորհակալ լինել ու այդ նվեր իր ձեռքը վառում է, ինքը վերջի վայրն ասում է, լավ, մա դեժան բան ասեք, առնեմ գնամ, որովհետև ինքը իրան պարտավորված ազգում, հա, այսա շատ կարևոր է, այդ փոխադարձ շնորհակալություն հայտնելու, փոխադարձ շնորհակալ լինելու տրիգերը, սա շատ հետաքրքիր է։ Հաջորդ տրիգերը, հաջորդ այդ ձգանը, հաջորդ այդ մոտիվացիան, իմ կարծիքով բոլորս տեսել ենք ու ինքը ֆանտաստիկ է, բոլորս հիշում ենք, որ Նիկոլի լայվը, երբ որ ինքը ասեց, որ խորհրդարանում օրենք են ուզում անցկացնեն, բոլորս դեպի խորհրդարան, եւ հիշում ենք, որ կես ժամվա ընթացքում խորհրդանի բակը լցվեց հազարավոր մարդկանցով, հա, եթե ոչ տասնյակ հազարավոր։ Սա ինչն է, սա հեղինակության տրիգերն է, սա այն է, որ ինֆորմացիան գալիս է հեղինակավոր անձից, ինֆորմացիան ճառագում է մարդուց, ով ունի հեղինակություն, ով ում ասածը մեր համար ավտորիտետ է, ինքը authority էլ կոչվում է, սրա մասին նաև live եմ ունեցել Facebook-յան մեր էջում, և ինքը տրիգերների սենց ասած ընտանիք է, authority-ին և legitimacy-ին, լեգիտիմությունը, լեգիտիմությունը ինչ է, լեգիտիմությունը ավտորիտետի կամ հեղինակության մյուս տարբերակն է, երբ որ դու ունես լեգիտիմություն այդ պոզիցիայից խոսելու, հա, տեսեք,
Կելնորսրոն, որ եկել էր Հայաստան, հա, մեր գործընկերներ հրավիրել էին, Կելնորսրոմի account-ը, Instagram account-ը, Dr. Nordstrom։ Ընդհանրապես այդ դոկտոր, որովհետև դոկտորը դա գիտական կոչում է, իսկ գիտական կոչումը դա լեգիտիմացնում է գիտելիքներ ունենալու մակարդակը։ Օրինակ, եթե ասեն, չգիտեմ, ինչ որ, չգիտեմ, Ջանսու Բաբյան Կիրակոսը, հա, ինքը ոչ մի բան չի ասի, բայց եթե որ ասեն դոկտոր Ջանսու Բաբյանը կամ Ջանսու Բաբյան Կիրակոս PhD գրավոր տեքստին են, չա, ինքը լեգիտիմացնում է, ինքը տալիս է այդ ավտորիտետը, ինքը այդ վստահելու գործիքն է տալիս, որի միջոցով որ վստահում ենք։ Նույնը հեղինակությունը, հա, նույն այդ authority-ն, որովհետև երբ որ մարդը ունի հեղինակություն, երբ որ մարդը ունի բավականաչափ ռեսուրս, հեղինակային ռեսուրս կամ որոշակի, ասենց ասած, արած քայլեր, որի արդյունքում որ մարդիկ իրեն վստահում են հետևորդները, կոմունիկացիոն պատասխանատուները իրեն վստահում են, այդ ժամանակ հավանականությունը, որ մարդիկ կօգտվեն այդ մարդու առաջարկած ապրանքից կամ ծառայությունից, ըստ էության ինքը հենց հանդիսանում է այդ լեգիտիմիզմ։ Իրականում authority-ին, authority-ին, legitimacy-ին իրանք շատ լավ ֆանտաստիկ աշխատում են, օրինակ, երբ որ մենք օգտագործում ենք, օրինակ, բլոգերների մոտ գովազդը, հա, կամ opinion leader-ների, կարծիքի առաջատարների մոտ գովազդը, երբ որ օրինակ ինչ որ մեկը վերցնում ու օգտագործում է մեր ապրանքը, product-ը, ու դրա մասին ինքը review-ը գրում, ասում է, թե էսի լավ այնի բատա եւ այլն, ու իր հետևորդները այդ ապրանքի կամ ծառայության մասին կարծիք են ստեղծում իրենց համար, ասենց ասած, լեգիտիմ եւ իրենց համար ավտորիտետ հեղինակություն ունեցող անձի ներկայացրած կարծիքի հիման վրա։ Սա շատ հետաքրքիր ու ամենակարևորը ֆենոմենալ տրիգերներն իրանք շատ են օգտագործվում ու իրանք նաև ունեն իրենց առանձնատկությունները, հա, ամենահետաքրքիր առանձնատկություններից, ասենց ասեմ, կամ գործիքներից մեկը է դա խորտանա։ Երբ որ ինչ որ մեկը recommended է անում, ինչ որ մեկը խորտ է տալիս, որովհետեւ հայտնի մեկը, հա, կամ նու կարող է չլինել հայտի, բայց մեր համար լինի ավտորիտետ, մեր համար լինի opinion leader, կարծիքի առաջատար։ Այստեղ տեսեք, մի հատ շատ հետաքրքիր բաներ կա, այստեղ նաև շատ նեղ ու անձնավորված ու ավելի ներքին գործիքներ է գնում կապված թիրախավորման է, թարգետինգի հետ, թարգետի հասկանալու հետ, որովհետև գոյություն ունի առաջնային թիրախային լսարան, ու վրա ներազդելով մենք միանգամից գնում ենք ստանում հենց այդ թիրախային լսարանից, եւ երկրորդային թիրախային լսարան, ու վրա ներազդելով մենք ազդեցություն ենք ունենում ինչ որ երկրորդ թիրախային լսարանի վրա, որը որ կատարում է գնումը։ Ավելի դասական բանը, որ կահույք գնելուց մենք պետք է մոտիվացնենք տանտիկինների, որովհետև կահույք գնելու որոշումը, ձևը, պատեթավորումը, ամեն ինչ ընտրում է տանտիկինը, բայց փողը վճարում է տղամարդը, հետևաբար մենք կնոջը մոտիվացնում ենք, ինքը իր ձևերով մոտիվացնում է տան տղամարդուն ու գնումը կատարում է կահույքի, հա, այս շատ կարևոր է, որպեսզի մենք այդ խորուրդ տալու process-ը, որը որ իրականացվում է այդ հեղինակության եւ այդ լեգիտիմության տրիգերների հիման վրա այդ մարդկանց կողմից, իրականում լինի մաքսիմում, հեշտ մաքսիմում ընկալելի այն թիրախային լսանին, ում համար հանդիսանում են տվյալ մարդիկ առաջնային կարծիքի առաջատար։ Երկրորդը հետադարձ կապ, այսինքն մենք product ապրանքը, մենք երբ որ հասցնում ենք վերջնական օգտատիրոջը, մենք այդ օգտատիրոջից հետադարձ կապ ենք ունենում, որի արդյունքում որ որի արդյունքը լինում է այն, որ
մարդը վստահում է իր սեփական հեղինակությունը ստեղել, մյուս process-ն է գնում, այսինքն մենք իրանից հարցնում ենք իր հեղինակավոր կարծիքը ու մարդը ապրանք կամ ծառայություն ձեռք բերելու համար էապես ասենք ասած кайֆա ստանում, որ ինքը հեղինակությունը հանդիսանում, հա, դրա համար իրան ըստեղ նաև շատ հեշտ է ասել, որ հատկապես օրինակ եթե ինքը գտնում է բարձր դրական էմոցիոնալ ֆոնի վրա, ասել, գիտես ինչ, եթե դու օրինակ մեր ապրանք կամ ծառայությունից օգտագործել ես, օգտվել ես ու համապատասխանաբար ասենք ասած գոհ ես մեր ապրանքից, ես առաջարկում եմ, որ կարծիք գրես, որովհետև քո կարծիքը շատ կարևոր է մեր համար, հա, ու այդ հետադարձ կապի, այդ հետադարձ ակտիվություն ստանալու process-ը էապես օգնում է, որպեսզի մենք կարողանանք այդ վաճառքի փաթեթավորումը սարքել ավելի կատարյալ։ Իրականում նաև շատ կարևոր է հեղինակության եւ լեգիտիմության այդ տրիգերների մեջ ինչ որ հայտնի մարդու հետ ասոցիացիա։ Օրինակ ասում են, չէ, ապելեսի զեյթունի կլորի աշակերտն է, ինքը թույն գզող փչող է կամ ասենք օրինակ, չգիտեմ, Ջիվան Գասպարյանի թորը, հա, իդենտիֆիկացնում են ինչ որ հայտնի մարդու հայտնի հմտություններ ունեցող կամ կարծիքի առաջատար կամ իր գործում շատ լավ էքսպերտ ունեցող մարդու հետ ինչ որ այլ մեկին, ու այդ ասոցիացիան օգնում է, որպեսզի մեր ապրանք կամ ծառայությունը ավելի հեշտ առաջ տանք, հա, ավելի հեշտ վաճառենք։ Այս ամեն ինչը նաև հնարավոր է դնել ինտերնետում, օրինակ ասենք հատկապես էլի եմ ասում, ինքը շատ հետաքրքիր է, երբ որ ծառայությունների ոլորտում է ու ուստեղ ասում ենք, որ օրինակ այս մարդը կրթություն է ստացել, PhD ունի մարքեթինգի արդեն, մարքեթինգից, հետևաբար պրոֆեսոր է մարքեթինգից ու իր դասընթացներին չգնալը պարզապես հանցագործություն է ոլորտի մասնագետների համար, հա։ Հաջորդ հետաքրքիր քայլը դա ստատուսի նշելն է, այսինքն ասում են, օրինակ Smartology Digital Marketing Academy հիմնադիր Արտակ Հարությունյան ներկայացնում է դասընթաց, այսինքն երբ որ նշում ենք, թե ով է այդ մարդը, այ հենց տալիս ենք այդ լեգիտիմությունը, այսինքն ինքը ինչ որ բան արել է, որ այդ process-ին ասա, որ այդ մակարդակին է հասը, հետևաբար իրան լսելը ինքը ըստ էության խթանի չէ, ըստ էության ինքը process-ը արագացնող կամ այդ շղթայական ռեակցիան խոդի տվող, ընթացքը խոդի գցող կոմունիկացիան է, որը որ մարդուն ստիպում է, որ մարդը այդ process-ներին ավելի հեշտ գտնի, ավելի հեշտ օգտվի այդ ապրանքից կամ ծառայությունից, հա։ Հաջորդը գրքեր, հոդվածներ, հեռուստահաղորդումներ, օրինակ, հա, 100 բիզնես գաղտնիքներ գրքի հեղինակ Վահագն Դիլբարյանը։ Վահագն Դիլբարյանը հասարակ մարդ է, հասարակ մարքետոլոգ է, բայց երբ որ ասում ենք 100 բիզնես գաղտնիքներ գրքի հեղինակ, իրան տալիս ենք որոշակի ստատուս, որը որ իրան տալիս է այդ հեղինակությունը, այդ լեգիտիմիսին, որի արդյունքում որ մարդը պետքա կպնի կամ հետաքրքիր է իրան այդ ապրանքը կամ ծառայությունը ձեռք բերի, հա։ Հետո օրինակ մրցանակներ, ոսկե գավաթագիր, Եվրոպայի կրկնակի երրորդի չեմպիոն կամ աշխարհի համար առաջին լվացքի փոշին եւ այլն եւ այլն։ Եվ իհարկե ամենակարևորն է դիջիթալում կամ վաճառքներում, օրինակ շատ հետաքրքիր է փաստերը, օրինակ սքրինշոթ մեր կայքի տրաֆիկից Google Analytics-ից, որ ասենք համար առաջին կայքը օրինակ դասընթացների համար, դասընթացների ոլորտում ու ցույց տանք մեր կայքի տրաֆիկը, ինչու ունենք մենք համար առաջինը, կամ էլի հետաքրքիր փաստ, օրինակ ցույց տանք, օրինակ սքրինշոթ կոնկրետ keyword-ով poisk տալուց, օրինակ Semrush-ով կամ ինչ որ այլ
ծրագրային փաթեթով, ծրագրային լուծումով, կոնկրետ կիվորդով, որ մենք որոնման մեջ առաջին տեղ ենք գտնում, սա ըստ էության լեգիտիմացնում է կամ հեղինակություն է տալիս այն ապրանքը կամ ծառայությունը, որը որ մենք առաջ ենք տամ, այդ սքրինշոտը, հա, որ մենք հնարավորություն ունենք գովազդը, օրինակ Facebook-ով գովազդ դի դասընթացներից հետո հնարավորություն է 20% բան անելու, խնայելու, հա, ու ցույց ենք տալիս, թե մեր դրած գովազդը ինչ արժե, ու մարդը ակամայից սկսում է դի համեմատել իր ունեցած արդեն գովազդի հետ, ու այդ համեմատությունը իհարկե մեզ է, իհարկե այ հենց այդ փաստերն ու սքրինշոտներն է, որը որ էլի ստիպում է մարդուն որոշումները կայացնի իօգուտ մեզ և գնում կատարի։ Սա նույնպես շատ կարևոր տրիգերը, շատ կարևոր խթանիչ է, հա, այս հեղինակություն ու լեգիտիմություն տրիգերները իմ ամենասիրած, անձամբ ես շատ եմ սիրում, ու իրան փորձում եմ նաև համադրել սթորիթելինգը, իրան իմ կարծիքով storytelling-ը այս authority-ն ու legitimacy-ն իրանք ամենա օգտագործվող trigger-ներն են digital-ում, ամենա, որովհետև տեսեք նույն մեր դասընթացների ժամանակ էլ կտեսնեք, որ մեր smartology դասընթացը, որ հիմա արդեն սկսելու ենք, այնտեղ այդ landing page-ում դրած է հենց այդ օրինակ authority-ն, ով է դասընթացը տալիս, հա, այնտեղ մի քանի օրինակներ եմ դրել, ավելի քան, օրինակ 150 campaign, ավելի քան $50,000 գովազդային բյուջե, ավելի քան այսքան, այսքան ուսանող, ավելի քան այսքան, այսինքն ինքը ըստ էության ցույց է տալիս այդ էքսպերտությունը, հեղինակությունն է տալիս, օրինակ ինձ որպես ոլորտի մասնակից։ Սա առաջին, երկրորդը սքրինշոթեր է դրած մեր review-ներից, այսինքն մեզ ինչ հետադարձ կապ են տվել, թե ինչ կարծիք ունեն մեր մասին, իդեպ օգտվելով առիթից ես ուզում եմ ձեզ խրախուսել, որ եթե ժամանակ ունենաք, եթե հավես ունենաք, անպայման մեր Facebook-յան էջին մի բան գրեք, review գրեք, կարծիք գրեք, չգիտեմ, ինչ որ մի feedback հետադարձ կապ տվեք, որովհետև ըստ էության ասենք ասեմ ձեզանից այդ ոչ մի շատ մեծ ջանքեր չի պահանջվի, բայց ինձ այդ շատ կարևոր է, եւ մեր արած գործի դեպքում շատ որոշիչ կլինի այն մարդկանց համար, ովքեր որ դեռևս ոչ մի կոնտակտ չեն ունեցել մեր հետ, ինձ որ օգտվեմ այդ հնարավորությունից, ու այս տրիգերը հիմա աշխատացնեմ, գրեք անպայման, շնորհակալ կլինեմ, բայ անպայման գրեք, ես շատ շնորհակալ կլինեմ ձեզանից, հա։ Հաջորդ տրիգերին ասենք, հաջորդը սեփականության զգացողության ներգրավածում։ Սա ֆանտաստիկ բան է, իրականում ֆանտաստիկ, ես ինքը իրականում օֆլայնում ահավոր լավ է աշխատում, ու ամենադասական օրինակը դա մեքենայի տեստ դրայվն է։ Երբ որ գնում եք մեքենան գնելու, տալիս են այդ նույն մեքենայից, ասում են քշի, ու դու քշում ես, ու տրես տես ռայվես, ու դու այդ մեքենան քշելու հաճույքը, զգացողությունը, կայֆը, այդ ողջ էմոցիոնալ փաթեթը դու ունենում ես, հա, ու ինչի համար է ինքը կարևոր, որովհետև մարդը տալիս է քեզ այդ հնարավորությունը, դու վերցնում ես, դի անվճար քշում ես, ու համապատասխանաբար անվճար քշելու վերջում այդ զգացողությունը, այդ որ քո սեփականն է, դա կորում է, ու քո մոտ առաջանում է պահանջմունք այդ ապրանք կամ ծառայությունը վսյոժը ունենալու։ Իրականում սեփականության զգացման այդ գաղափարը ինքը շատ խորն է, որովհետև մարդիկ ինչի համար են, օրինակ, այդ յախտաներն առնում, միլիոններ տալիս, կամ ինչի համար են մարդիկ միլիոններ տալիս Rolls-Royce առնում, չէ՞ որ իրենք կարանդի պրոստը պրակատ ունենան, ինչ որ տեղ գնալուց, տեղից տեղ գնալուց, լավ տեղ գնալուց, այդ պրակատը վերցնեն, որովհետև իրանց պահանջմունքը տեղից տեղ գնալն է, լավ մեքենա, չէ՞, բայց ինչի համար է գնում այդ մեքենան, որովհետև այդ սեփականության զգացումը, այս իմ ծառնա, իմ սարնա, իմ փողնա, իմ կիննա, իմ կանայքը, այս սեփականության զգացողությունը ինքը շատ հարիր է մարդու բնույթին, ու հենց այդ զգացողության վրա ենք մենք աշխատում, այս տրիգերներն աշխատացնելու։ Ինքը
Շատ հետաքրքիր է, հատկապես online ծառայությունների գնման դեպքում, որտեղ online ծառայությունների համար ասում են վերցրու full pathet-ը օգտագործել, օրինակ 7 օր ժամկետով, կամ full pathet-ը օգտագործել, օրինակ 15 օր, 2 ամիս ժամկետով, կամ կես գումարով մի ամիս օգտագործի։ Սա ինչ է տալիս, սա տալիս է այն, որ մարդը շատ էժան միևնույն ժամանակ շատ հեշտ ունենում է այն ապրանք կամ ծառայությունը, որը որ իրեն պետք է, ու երբ որ ինքը այդ ապրանք ու ծառայությունը վերցնում սկսում է օգտագործել, ինքը լիովին ներգրավվում է այդ պրոցեսին, լիովին սկսում է զգալ այդ պրոցեսի հաճույքը, այդ պրոցեսի արդյունքները, այդ պրոցեսի պտուղները, ու երբ որ այդ գործիքը, այդ հարթակը կորում է իր մոտից, ինքը սկսում է զգալ դրա կորուստը, ինքը ցավ ապրում այդ պրոդուկտից կորելուց, հա, ու դրա համար այդպես սեփականության զգացողության ներգրավվածության կորուստը մարդուն դրդում է, որպեսզի ինքը փսյոժը գնում կատարի։ Սա շատ կարևոր ու շատ աշխատողների երա, հատկապես եթե մենք հնարավորություն ունենք մեր ապրանքը կամ ծառայությունը տեստվի տալ մարդիկ փորձարկեն, տալ պրոբնիկը, բանի, պարֆումերիա պրոբնիկը, ամենադասական օրինակը, դուք մարդուն տալիս եք, ինքը երկու անգամ ցանում է, բծնում է, բայց այդ հոտը, այդ զգացողությունները, այդ էմոցիաները ու այդ հաջողությունները ինքը կարողանում է փոխանցել, ոչ թե փոխանցել, այլ այդ էմոցիաների կորուստը այդ մարդուն ստիպում է գործողություն կատարի, գնում կատարի։ Իդեպ էս սքրինշոթը դնելուց ես նա ուրիշ հետաքրքիր բան է ասենց ասած ուշադրություն դարձրեցի, իրականում ինքը սկզբնական շրջանում ավելի փոքր հատվածներ, բայց ասենց մեծ արեցի, որովհետև եթե տեսնում եք այս վերևի աջ կողմում կա թվային երաշխիք, եւ եթե հիշում եք նախորդ տրիգերներից մեկի մասին, որ ասում էի, դա այդ հեղինակության կամ լեգիտիմության տրիգերնա, տվյալ դեպքում ինքը լեգիտիմությունն է, ու ինքը փաստ ու սքրինշոթ է, հա, տրանսլացիանում փաստը ցույց տալիս, որի արդյունքում այսքան հաղորդագրություն է ուղարկվում այս հարթակով, հա, ինքը իրականում ասենց աշխատող շոչիկ էր, աշխատող անընդհատ փոփոխվող թվով փոփոխվող հաշվիչ է, որը նաև այդ վիզուալ էֆեկտն է տալու, որ հենց հիմա օգտագործում են այս գործիքը։ Ինքը նաև այդ տրիգերն էր, որ իր կիրառելիությունը բավականաչափ բարձր է, ու այդ լեգիտիմիսին ենք տալի, որ լեգիտիմացնում ենք մեր գործիքը, որ ինքը թույն աշխատող տրիգերը։ Այսինքն ասածս այս փաստում է, որ տրիգերները իրանք միակ մեկ մի հատով օգտագործելը ըստ էության շատ թույլ է, այսինքն պետք է մի քանի տրիգերների համապարփակ կիրառություն օգտագործենք։ Հաջորդ տրիգերը դա ապագայի անցումն է, կամ ապագան ցույց տալու պրոցեսը։ Սա ֆանտաստիկ աշխատում է, հատկապես երբ որ մենք մարդուն հնարավորություն ունենք ցույց տալ, թե մեր ապրանքի կամ ծառայության հետ առնչվելիս ինչ դրական փոփոխություններ կարող լինեն մարդու կյանքում, ինչ կփոխվի, ինչ կլինի, ոնց կարող է մարդու ապագան դասավորվի մեր միջոցով և առանց մեզ։ Եվ այստեղ նաև աշխատում է հակառակ տարբերակը, որ մենք ցույց ենք տալ առանց մեզ ինչքան վատ է լինելու և մեր միջոցով ինչքան լավ է լինելու։ Սա հատկապես թույն է պլաստիկ խիրուրգիայի դեպքում, դոյի պոսլի, սա հատկապես թույն է այդ դոյի պոսլի իրավիճակները ցույց տալու, սա շատ լավ կարող է արտահայտվել, օրինակ, թե կոնկրետ ինչ-որ գործիքը ինչքան է հեշտացնում մարդու կյանքը, և կոնկրետ ինչ-որ գործիք չլինելու դեպքում մարդու կյանքը ինչքան վատ է լինում, հա։ Ամենադասական օրինակներից մեկը փառանձեմնու թագուհին է, երբ որ փառանձեմը ինքնամոռաց պարում էր, իսկ թագուհին դեռ լվանում էր ափսեները, հա, այսինքն այդ ֆերի
փաստը ֆենոմենը կայանում է նրանում, որ իր առկայության դեպքում քո future-ը քո ապագան փոխվում է, ու այդ ֆուտուրիստական մոտեցումը, թե ապագայում ինչ կլինի, ինչ ես երաշխավորում ապագայում, ինչ փոփոխություն ես երաշխավորում, սա ցույց տալը հանդիսանում է ֆանտաստիկ տրիգեր, երբ որ մարդը իհարկե գերադասում է լավ ապագան վատ ապագայից, դրա համար արժե այսպես զամառոչից ելնել, կենտրոնանալ այդ անցումները ցույց տալ։ Իրականում սա նույնպես շատ-շատ օգտագործվում է, օրինակ ամենահասարակը մեր դասընթացը անցնելուց հետո դու կարողանաք պատկերացում կազմել, թե ինչպես է իրականացվում մարքեթինգը, թե ինչ գործիքներ են կիրառվում, թե ինչ հնարավորություններ ունեք դիջիթալում, և ամենակարևորը ձեր համար հարց չի լինի, թե որ գործիքը որ դեպքում պետք է կիրառեք, ստեղ ցույց ենք տալի այդ future-ը, ապագան, իր կյանքը ոնց կփոխվի, ոնց կհեշտանա մարդու կյանքը, և այդ հեշտանալու process-ը ցույց տալը ինքը հենց հանդիսանում է ֆանտաստիկ trigger-ը։ Հաջորդ trigger-ներից մեկը դա հավաքածու ունենալու ցանկությունն է։ Իրականում սա էլ նույնպես էլի մարդու ալչնեստի, մարդու բնույթին հարիր այդ ալչնի, ոնց է հայերեն, ավելի ագահություն, հա, այդ մարդու ագահության վրա հիմնված տրիգերը։ Իրականում պետք չի վախենալ տենց բառից, որտեղ մենք մարքեթինգի մարդիկ ենք, ու մենք ավելի շատ ենք խորամուխ լինում process-ներին, ու process-ներին տալիս ենք հենց իր անունները։ Մարդը իր բնույթով ագահ է, ինքը ուզում է էս էլ ունենա, էն էլ ունենա, էն էլ ունենա, էն էլ ունենա, ու այդ հավաքածու ունենալու process-ը, այդ հավաքածու ունենալու ցանկություն ինքը նույնպես trigger-ը, ու ես դա դասական օրինակն ասեմ, ինքը սենց ասեմ, իմ օրինակով բերեմ, իմ կյանքից օրինակ բերեմ, ես փոքր ժամանակ ֆուտբոլ գրեթե չէի նայում, ֆուտբոլ գրեթե չէի սիրում, բայց FIFA ծամոններ կային, որոնց մեջ որ կային ծամոնի թղթեր, հա, նկարներ ֆուտբոլիստների, հա, ու այդ նկարներից ինձ կար, որ շատ էր հանդիպում, եւ ինձ կար, որը քիչ էր հանդիպում, ու այդ քիչ հանդիպողներից մեկը Մարկ Վան Բաստենի նկարն էր, ու մի անգամ ես, երբ որ այդ ֆինալ, այդ ծամը կոչվում էր ֆինալ, հա, ինքը թուրքական, ինձ շատ վատ ծամոն էր, որ այդ ծամը սկզբում խրվում էր բերնից մեջ, հետո մի դեպ լմլմացնելով հավաքում էր, բերում է, զգում եք, ստեղ storytelling-ի տրիգերը մարա, ու համապատասխանաբար այդ ծամոնը դες ծամեր եւ այլն, բայց մի հատ կարևոր բան կար, որ այդ մեջի թղթերն էինք մենք հավաքում։ Ես ֆուտբոլից չէի հետևում, բայց գիտեի, որ Մարկ Վան Բաստենը դժվար ճարվող էր, ու երբ որ մի անգամ դպրոցի մոտի խանութից ինքը կոչվում էր Յուրա Մարկետ, ինքը ցենց բան էր, վագոնիկ էր, հա, այնտեղ ամեն ինչ վաճառում էր, Յուրա Մարկետից ես գնեցի ֆինալ ծամոն, ու երբ որ բացեցի ու մեջը Մարկ Վան Բաստենի նկարն էր, ես էլ ձեռներս վեր ա մի ձենի գոռում էի, ու իմ հետ գոռում էին իմ դասանի տղերքը, երրորդ թե չորրորդ դասանի, ու բոլորը ասում են հլը տուր նայեմ, հլը տուր նայեմ, ես ձեռի ձեռին քաշքշում եմ Մարկ Վան Բաստենի նկարը, որտեղ ինքը չճարվող էր, հա, ու այդ պահը, որ ես տիրապետում էի մի բանի, որը որ չունեին մարդիկ, ու ես այդ հավաքածուի, ես այդ ժամանակ հավաքածուի մեջ ունեի ընդամենը երկու հատ այդ ծամոնի թղթերից, մեկը եթե չեմ սխալվում գուլիտներ, մեկն էլ չեմ հիշում, ինչ որ դժվար տպավորված գուլիտներ, ինչի համար, որտեղ ինքը ցենց խուճուշ մազերով ու ցենց սևամորթ է թրաշով մրաշով, իմ համար դա տպավորված է եղել, ու ամենակարևոր ինչն էր, որ ես երբ որ ունեցա Մարկ Վան Բաստենի նկարը, Մարկո Վան Բաստենի նկարը, ես սկսեցի հավաքել, ու իմ համար արդեն դարձավ ցենց հետաքրքիր տրիգեր, ես այդ ողջ հավաքածուն ունենամ, այդ 1-ից 120 համար թղթեր, այդ 120-ը թղթերը, ու հետո այդպես ինքը ասես ինձ ներքաշեց այդ process-ը հավաքածու ունենալու մեջ, հա, ու այս հավաքածու ունենալու
տրիգերի վրա, օրինակ, շատ են աշխատում հատկապես կոսմետիկի ֆիրմաները։ Ինչի համար? Որովհետև իրենք ստեղծում են հավաքածուներ, օրինակ, դեզոդորանտ, տուալետնի ջուր, տուալետնե վադա, չգիտեմ, անտիպերսպիրանտ եւ այլն եւ այլն, ու իրենց բան են տալիս։ Փաթեթավորում են, իրան հավաքածու են սարքում, ու հետո այդ հավաքածուն ծախում են կամ միասին, կամ առանձին-առանձին։ Ու մարդու մեջ դնում են այդ հավաքածուն ընդհանուր ունենալ, որտեղ որ ծախում ես 1 ապրանք, դու ունենում ես x գումար, որ ծախում ես 2 ապրանք, ունենում ես 2x կամ 3x կամ x-ից հավանաբար դեպս x-ից ավելի բարձր։ Այսինքն վաճառքները մաքսիմալիզացնելու կամ ըստ էության upsell անելու, քո վաճառքների process-ները ավելի ուժեղացնելու process-ը, հետեւաբար երբ որ դու փաթեթ ես ստեղծում, հավաքածու ես ստեղծում, մարդու մոտ առաջանում է հավաքածու ունենալու trigger-ը։ Երբ որ դու իրան օգտագործում ես, օրինակ, limited edition կամ սահմանափակ սերիա, որը հիշում եք, այն scarcity կամ ոնց է հայտնի, սահմանափակ քանակությամբ trigger-ը, իրա մեջ դնում եք storytelling-ը, որ օրինակ, այս բույրը, Oriflame-ի այս բույրը Լուսինե Թովմասյանի հոտնա, որը որ Լուսինե Թովմասյանի անունով է ստեղծվել, որովհետև իր մեջ պարունակում է լավանդայի հոտ, որը որ բերված, այսինքն պատմություն եք դնում այդ ամեն ինչ տակ, այսինքն այս ամեն ինչը սիրում փաթեթավորվում է, ու այդ հավաքածու ունենալու ցանկությունը մարդու մոտ դառնում է դոմինանտ, որտեղ ինքը ասում է, եթե ես մի հատ ունեմ, ես մնացածներն էլ եմ ունենում։ Իսկ դա մեզ համար նշանա, որ մեծ համար սիգնալ է, որ մարդուն կարող են խրախուսել ինքը այդ ապրանքը կամ ծառայությունը գնի։ Եվ ամենահետաքրքիր, իմ ամենասիրած, նույն չասեմ ամենասիրած, բայց ամենահետաքրքիր տրիգերներից մեկը դա պարզեցումն է, հա, դա մաքսիմալ հեշտացում process-ը, մաքսիմալ հասկանալի դարձնում process-ը։ Ուրեմն ամենադասական օրինակը Dollar Shave Club գոյություն ունի։ Ինքը ինչի մասին է։ Դուք բաժանորդագրվում եք, նվազագույն փաթեթը 1 դոլար արժե ամսական։ Եվ համակարգը մի քանի հարցեր եք պատասխանում եւ այլն եւ այլն, եւ ձեզ ավտոմատ ուղարկում են սափրվելու պարագաներ։ Ինքը ինչով ալա։ Ինքը ամսական բաժանորդագրություն, հա, դու պարզեցված, մաքսիմում պարզեցված, դու չեք ընտրում այսինչ օրվա, այսինչ ժամի համար, այսինչ տուժ, ակցենք եւ այլն եւ այլն, հա, չեք ընտրում, ոչինչ բան չեք ընտրում, դուք ընտրում եք փաթեթը, դուք ընտրում եք նոմինալ միավորը, որի արդյունքում որ մարդիկ ձեզ համար ստեղծում են փաթեթը ու ձեզ առաքում են։ 2014 թվականին այդ Dollar Shave Club-ը, որը ստեղծվել էր որպես ստարտափ, որպես փոքր ընկերություն, եթե չեմ սխալվում, 4 միլիոն դոլարով գնեց Unilever ընկերությունը, իսկ Unilever-ը, չգիտեմ, գիտեք թե չէ, բայց աշխարհի 10-ականի թե 8-ականի, 7, եթե չեմ սխալվում, ողջ աշխարհի արտադրվող product-երի 96%-ը արտադրվում է 7 հիմնական զոնտչնի բրենդ, հա, անձրևանոցային բրենդերի միջոցով, ոնց մեկ օրինակ Unilever-ն է, ոնց մեկ օրինակ Mars-ն է, հա, ու Unilever ընկերությունը գնեց 4 միլիոն դոլարով այս հարթակը։ Ինչի համար? Որովհետև ինքը ըստ էության շատ պարզ է, ու այդ պարզությունը, այդ մաքսիմում հասկանալի եւ մաքսիմում ընկալելի լինելու process-ը, որ մարդը որոշում չի կայացնում, մարդը որոշակի process-ներ չի կատարում, ինքը բերում է նրան, որ ըստ էության շատ հեշտացնում է գործը, ըստ էության շատ թեթևացնում է գործը, մարդուն որոշում կայացնել։ Եվ եթե իր արժեքն էլ ցածր է, մի դոլար է, հա, 1 դոլար է վճարում, իրականում ինքը գոյություն ունի նաև այլ փաթեթներ, տարբեր փաթեթներ գոյություն ունի հենց իրենց այս Dollar Shave Club-ում, օրինակ ասենք 50 դոլարով փաթեթ ունի, որտեղ ոչ միայն այդ պարագաներն են ուղարկում, սափրվելու է փրփուրա եւ այլն, Postli Britain, նաեւ օրինակ սրբիջ են ուղարկում, նաեւ օրինակ ուղարկում են բաննի տապկի,
նաև ուղարկում են տարբեր տիպի բաներ, որոնք որ այդ փաթեթի մեջ չհամատվում, բայց ինքը մաքսիմում բարձ է, դուք վճարում եք ինչ որ գումար, որ դիմաց ստանում եք ինչ որ ապրանք։ Սա այս ապրանքի ապրանքային ուղու բարձեցումը ինքը լրիվ հակառակ պրոցեսն է հավաքածուի, այսինքն հավաքածուի դեպքում դուք բարդացնում եք փաթեթավորումը, դուք բարդացնում եք պրոցեսը, որի արդյունքում որ մարդիկ ցանկանում են ես էլ ունենալ, ես էլ ունենալ, ես էլ ունենալ, իսկ պարզեցման դեպքում մեր մոտիվացիան, մեր տրիգերը, մեր խթանը լինում է պարզեցնելը, մաքսիմում պարզեցնում ենք պրոցեսը, որի արդյունքում մարդիկ սիրում են մեզ, գալիս են մեր ապրանքի ծառայություն առնել, այդ բարդ մաթեմ չկա ու բարդ մոտեցումներ չկա։ Եվ ամենա սենց ասած հասանք մեր կուլմինացիոն ավարտին, մեր պրոցեսի, մեր վեբինարի, ուզում եմ մի քանի բան էլի լրացուցիչ ասել, որպես սենց ասած օգնություն, էլի ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանցից, ովքեր նայում են, ես մի պահ նայեցի, որ մենք մեզ հետևում էին մոտ 18 հոգի օնլայն, բայց հիմա այդ թիվը ճելա մոտ 14-ի 4 հոգի կեսից գնացել են, ես գիտեմ դրանք ովքեր են, որովհետև հնարավոր վերջում ստատիստիկան նավությունն են ներբեռնելու, սա առաջին։ Երկրորդը, իհարկե դա կապ չունի, ես ուղղակի ֆիքսեցի պատմել, ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիցը, ովքեր որտեղ եք նայում եք այս վեբինարը, եւ հուսով եմ ինքը ստեղության օգտակար, ինքը ստեղության կարող է ձեզ տալբեր իդեաներ, գաղափարներ, դա ոնց որ Լուսինեն էր ասում, որ ինչ է հնարավոր անել եւ ինչպիսի մոտիվացիաներ եւ խթանիշներ, խթաններ կարող եք դնել ձեր դիջիթալի առաջխաղացման մեջ, ինչ ձևի փաթեթավորում կարող եք ապահովել ձեր ապրանքի կամ ծառայության, որպեսզի ինքը մաքսիմում ընկալելի եւ մաքսիմում հեշտ լինի ձեր օգտատերերի, ձեր հետևորդների, ձեր գնորդների համար, եւ ոնց որ օգտվելով առիթից ուզում եմ էլի մի անգամ ավել անոնս անել, որ ամսի 30-ին սկսում ենք մեր digital marketing full contact-ը, ու այսօր գինը արդեն թանգանում է, այսօրվանից արդեն գինը թանգանալու է, ու արդեն ոնց որ վերջնական ֆինիշնի պրիմո ենք լինում, մինչև հիմա իդեպ կուրսը բարձրացել է, սկսել է թանգանալ 38,000 դրամից, սա շատ հետաքրքիր իմ կարծիքով էլի ֆենոմեն է, որ 38,000 դրամի ժամանակ մենք ունեցանք 2 թե 3 գնում, հա, ու հետո հաջորդ ամեն սենց ասած թանգացման ժամանակ ինքը ավելի սենց ասած շատացավ, հիմա դառնալու է 62,000, հա, հիմա այս պահին 54,000 դրամ է, հաջորդը լինելու է 62,000 դրամ, բայց այս գինը կգործի բոլոր նրանց համար, անկախ ժամանակից, անկախ գնացումից, ովքեր որ այս վեբինարին մասնակցել էին, այսինքն եթե ձեզ հետաքրքիր է, գրեք ինձ կամ գրեք մեր Smartology Edge-ին, մենք ձեզ համար կֆիքսենք հենց այս պահին գործող 54,000 դրամ արժեքը, հետ ճանապարհ չլինելու, սա միանշանակ է, որովհետև այդ տրիգերը պետք է ինքը լինի իրական, այսինքն ես չեմ կարող խաբել գոնե առնվազն ինքս ինձ, եւ սաս մի հատ փոքր առաջարկ ու հետաքրքիր լուծում էր, հա, եթե դուք գիտեք ձեր շրջապատում մարդ, ով որ հետաքրքրված է digital marketing-ով, այդ մարդուն մենք կարող ենք ներգրավել դասընթացի ժամանակ, ու այդ մարդը կօգտվի ձեր հնարավորությունից, այդ մարդը կօգտվի ձեր ձեռքից, այսինքն եթե դուք ձեր միջոցով ներկայացնեք այլ մարդու կապ չունի քանի հոգի, ըստ էության ինքը կօգտվի այդ ձեր բոնուսի հնարավորությունից, եւ ինքը հենց այդ պահին գործող արժեքով կարող է մասնակցել, հա, այսինքն 54,000 դրամանոց փաթեթին կարող է մասնակցել, հակառակ դեպքում ինքը եթե ցանկանում է 10-ից 5-ը օգտվելու է 62,000 դրամանոց փաթեթից, սա էլ օգտվելով իմ հարթակի հնարավորությունից ես զերջ եմ անում, ես ոնց որ փորձում եմ
իմ գովազդի նահավետում ապարատել։ Սյո, շնորակալություն բոլորից հետ, շնորակալություն եմ հայտնում, որ դուք եկել էիք ես վեբինարին, մասնակցում էիք։ Վեբինարի տեսանյութը վաղ ամենայն հավանականությամբ մինչև օրվա վերջ կփորձեմ ձեզ ուղարկել, որովհետև ինքը որոշակի ժամանակ տենց պրոցեսը կատարվում է, անպայման չմոռանաք այդ գործիքը, անպայման չմոռանաք այդ սենց ասած ճակերտավոր հանձնարարությունը, որ դուք պետք է ֆիդբեք թողեք մեր Smartology Edge-ին, չգիտեմ, տրիգեր ասած, հա, փորձենք այդ տրիգերները աշխատացնել, և կրկին անգամ ձեզ հաճելի երեկո եմ մաղթում, լավ մնացեք, առողջ եղեք, սիրեք ձեր հարազատներին ու կատարելագործվեք, որովհետև էտա տալու մեզ կայուն զարգացում ու կայուն աճ։ Սյո, շնորհակալություն, ես անջ